Տարոն Մարգարյանը կառաջադրվի Երևանի քաղաքապետի պաշտոնում հրապարակ օրաթերթ։ Հրապարակ օրաթերթը գրում է մոտ 1.5 տարի հետո 23 թվականի աշնանը Երևանի բնակիչները պետք է նորից քաղաքապետ ընտրեն եւ արդեն խոսակցություններ կան քաղաքապետի հավանական թեկնածուների մասին, թե որ թիմնում է առաջադրելու։ Իշխանությունը մտադիր է Տիգրան Ավինյանին առաջադրել, խոսում են Երևանի նախկին քաղաքապետ, այժմ պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Տարոն Մարգարյանի հավանական առաջադրման մասին, բայց դեռ պարզ չէ նա կառաջադրվի ՀՀԿ-ի կողմից, թե պատիվ ունեմ Դաշինքի։ Լուրեր կան, որ Հայաստան Դաշինքն էլ պատրաստվում է Ռոբերտ Քոչարյանի կրտսեր որդուն Լևոն Քոչարյանին առաջադրել, ոմանք Արթուր Վանեցյանի անունն են շրջանառում։ Երեք Տարոն Մարգարյանը հարցին, թե քաղաքապետի պաշտոնում առաջադրվելու մտադրություն ունի, ուղիղ չպատասխանեց։ Քաղաքապետի ընտրությունները երբ է, ինձ թվում է ժամանակ կահելը, երբ որ ժամանակը գա, այդ ժամանակ մեր կուսակցությունը կհայտնի։ Կարծում եք ձեզ ձայն կտան երևանցիները, Մարգարյանն ասաց, ուղղակի տարի ու կես հետոյի մասին չեմ ուզում հիմա խոսել, տարի ու կես հետո կխոսենք։